Արարատ, լեգենդար համը, նոր լույսի ներքո։ Լեգենդար համադրությունը, նոր իմաստավորմամբ։ Լեգենդար կոնյակը, նոր ընթերցմամբ։ Արարատ, լեգենդար համի արդի մարմնավորումը։ Ողջույն եւ բարի գալուստ 24 News-ի տաղավար, եթերում հարցազրույցն է եւ մեր հյուրն է ազգային ժողովի պատգամավոր Տաթևիկ Հայրապետյանը, Տիկին Հարապետյան, շնորհակալ եմ զրույցի հնարավորության համար։ Ուզում եմ մի փոքր խոսենք սահմանային միջադեպերի մասին։ Այսօր առավոտյան իմացանք, որ սահմանում իրավիճակը բավականին լարված է, կան բախումներ, կան զոհեր։ Խնդրում եմ ներկայացրեք ձեր մեկնաբանությունը, ինչ է կատարվում։ Փաստացի մենք, ինչպես պաշտպանության նախարարության պաշտոնական մամլոհաղորդագրության մեջ էր նշված, մենք ունենք տեղային մարտեր, այս պահի դրությամբ տեղեկատվությունը հաղորդվում, որ որոշակի պայմանավորվածություններ կան հրադադարի հաստատման վերաբերյալ, հույս ունեմ կաշխատի, բայց ցավոք մենք ունենք զոհեր եւ ցավակցություն ուսամ հայտնում զոհված զինծառայողների ընտանիքներին, ունենք նաեւ վիրավորներ եւ անհայտ կորած։ Այս իրավիճակը ցույց է տալիս, որ Ադրբեջանը գնում է նոր սադրանքների եւ գնում է բավականին մաքսիմալիստական քաղաքականություն որդեգրած։ Եթե հիշեք, ընդամենը հաշված օրեր առաջ Ադրբեջանի նախագահ երկար հարցազրույց տվեց իրենց լրատվամիջոցներից մեկին եւ հստակ ասաց իրենց նպատակները ոչինչ չի թաքցրել։ Մենք իրենց իր ձևակերպմամբ վերադարձել ենք չակերտավոր մեր պատմական հողեր, մենք այդտեղից յետքալ չենք անելու, սա տարածքային վեճ չէ, սա մեր տարածքն է, մենք այստեղ հաստատվել ենք և շարունակելու ենք մեր առաջընթացը։ Միևնույն ժամանակ խոսում է պայմանական խաղաղության պայմանագրի մասին, Ալիևի ասածը իհարկե խաղաղության պայմանագիր չի և սա խաղաղությունից շատ հեռու իրավիճակ է ցավոք։ Տիկին Հարապետյան, մեր հանրությանը և նաև մեզ թվում է, թե պատերազմից հետո, 44-օրյա պատերազմից հետո մենք գնալու ենք խաղաղության, որովհետև այն ինչի սկզբանը Ադրբեջանը մեր ինչ ուզում էր, մենք արդեն տվել ենք մի բանել ավելին, խոսքը 7 շրջանների մասին է, 7 շրջաններից ավելի նաև տվել ենք Շուշին եւ Հադրութը։ Հիմա մարդկանց հետաքրքիր է, ինչ է Ադրբեջանը ուզում հիմա արդեն մեզնից, ուզում է ոչնչացնել Հայաստանը, թե անկլավների փոխանակությունը ուզում, թե միջանցք, ինչ է, ասենց կենցաղային լեզվով ձևակերպենք, Ադրբեջանի ուզածը Հայաստանից։ Ես կարծում եմ բոլոր այն մարդիկ, որոնք գիտեն, թե Ադրբեջանը ինչ քաղաքականություն է վարում, ինչ հայատյացություն է կարոզում, շատ լավ գիտակցում էին, որ 44-օրյա պատերազմից հետո եւ հրադադարի հաստատումից հետո մենք ունենալու ենք նոր զարգացումներ։ Իսկ խաղաղությունից շատ հեռու է իրավիճակը, այդ ձևով խաղաղության չեն հասնում։ Եթե Ադրբեջանը ուզեր խաղաղություն կառուցել տարածաշրջանում, կհամաձայնվեր վերբանակցային գործընթացի շրջանակներում առաջարկվող լուծման փոխսիջում է այն տարբերակներն, Ադրբեջանը չի համաձայնվել այդ տարբերակին, գնացել է ագրեսիայի եւ դա ավարտվել է Ադրբեջանի ռազմական հաջողությամբ եւ նոյեմբերի 9-ի հայտնի հրադադարի մասին հայտարարությամբ։ Դրանից հետո Բաքուն ոչ միայն քայլեր չձեռնարկեց խաղաղության կամ որոշակի վստահության հաստատման ուղղությամբ, այլև հակառակը, տեսեք, մինչեւ հիմա մեր ռազմագերիները պատերազմից շուտով արդեն 1 տարի կլրանա անցել է, մեր գերիները Բաքվում են ապօրինի դատավարություններով, տարբեր զարգացումներով, մյուս կողմից իրենք շարունակում են ընդամենը հաշված օրեր առաջ, հիշում եք, Արցախցի բնակիչներից մեկը պատահմամբ հայտնվել էր ադրբեջանական ուժերի վերահսկողության տակ, եւ ընդամենը մի քանի ժամ էր անցել նրա հնարագորեն բարեբախտաբար յետ վերադարձել, բայց այդ մարդուն արդեն հասցրել են վնասել։ Սա է Ադրբեջանի քաղաքականությունը։ Մյուս կողմից իրենք ազգային ժողովում քննարկում են Զանգեզուրի չակերտավոր պատմական Ադրբեջան լինելու մասին։ Եվ ես կարծում եմ, այն դիսկուրսները, որոնք ծավալվում են Հայաստանում, համարժեք չեն այն իրավիճակի եւ այն քաղաքականությանը, որը կարկա է Ադրբեջանում, որտեղ Ադրբեջանը գնում է այլ ավելի նոր գործողությունների իր մաքսիմալիստական դիրքորոշում։ Ինչ է մեզանից ուզում Ադրբեջանը, ձեր ասած կենցաղային լեզվով, ամեն ինչ, իսկ ինչ չի ուզում Ադրբեջանը, ինչ հնարավոր է, եւ ինքը դնում է պլան մաքսիմում, որպեսզի հասնի առնվազն իր համար պլան մինիմումի կամ միջինի, եւ օգտվում է այն իրավիճակից, որ Հայաստանը պարտված է դուրս եկել վերջին պատերազմից, որ իրավիճակը լավագույնը չէ եւ կարող է այս իրավիճակում, քանի Հայաստանը բավականին թույլ է, դրվոտքի չի կանգնել պարտությունից հետո եւ համարժեք գործողություններ չի ձեռնարկել, փորձի էլ ավելի ուժեղ ճնշում գործադրի իր հաղթանակը եւ ռազմական հաջողությունը ինստիտուցիոնալիզացնելու, ամրապնդելու եւ կապիտալիզացնելու ուղղությամբ, սա է Ադրբեջանի նպատակը։ Կամ մի տեսակետ, որ այս բոլոր բախումները եւ
նախորդները եւ այսօրվանը ընդհանրը որոշակի քաղաքական ֆոն են ապահովում որոշակի զիջումներից առաջ։ Հիմա քանի որ դուք ասում եք Ադրբեջանը ուզում է այնինչ հնարավոր է, հիմա ինձ հետաքրքիր է Հայաստանը պատրաստ է տալ այնինչ Ադրբեջանն ուզում, թե ամեն դեպքում դիմադրում է։ Ես կարծում եմ Հայաստանը չի կարող պատրաստ լինել տալ այնինչ Ադրբեջանն ուզում։ Այդ դեպքում մենք ուղղակի պետք է հրաժարվենք մեր պետությունից եւ պետականությունից, դուրս գանք ցանկացած քաղաքական ենթատեքստերից։ Մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի ենք, մենք պատրաստ ենք հրաժարվել մեր պետությունից։ Բայց Ադրբեջանը պետությունն է ուզում։ Ադրբեջանը ուզում է տարածքներ, առանց որի ստրատեգիական այն տարածքները, առանց որի Հայաստանի պետության գոյությունը դառնում է իսկապես ֆիկտիվ մի բան։ Ինչպես եք պատկերացնում Հայաստանի գոյություն առանց Սյունիքի, Հայաստանի գոյություն առանց Գեղարքունիքի։ Ադրբեջանը ասում է, որ Երևանն էլ է իր պատմական տարածքը, եւ դեռ մի բան էլ հավելում, որ իրենք դեռ վերադառնալու են։ Այսինքն աբսուրդի է թվում է հասնում ենք, նույնիսկ երբեմն զավեշտի ենք դա վերածում, բայց դա է պետության քաղաքականությունը։ Իդեպ, երբ որ Ադրբեջանի նախագահը ասում է վերադարձ, ի՞նչ նկատի ունի, ռազմական վերադարձ, թե ուղղակի նկատի ունի այն, որ 200 տարի առաջ այստեղ Երևանում թաթարներ են ապրել են, թե ուղղակի վերադարձ նկատի ունի, ի՞նչ նկատի ունի վերադարձ ասել։ Ես կարծում եմ ինքը փորձում է ներկայացնել, որ մենք հավակնություններ ունենք այդ տարածքների նկատմամբ, այսինքն չի թաքցնում դա, եւ ստեղծում է, տեսեք, Ադրբեջանում փոքրինչ այլ կերպ են առաջնորդվում, երկարաժամկետ ծրագրեր են գծում եւ հետո գնում դրա իրագործմանը։ 2020 թվականի սեպտեմբերի 27-ը պլանավորվել էր մի քանի տասնամյակ, դա 5 օրում չէր պլանավորվել, կես տարին չէր պլանավորվել, մի քանի տասնամյակ։ Մենք ցավոք սրտի ուզենք թե չունենք, մենք չենք ունեցել քաղաքականություն, որ սա ենք ուզում եւ այս ուղությամբ ենք առաջնորդվում, ինչ ենք պահում, պլան մինիմում, պլան մաքսիմում։ Մենք ուղղակի հնդացս քայլել ենք, եւ ինչպես Վազգեն Սարգսյանն էր մի առիթով շեշտել, դանդել ենք թվացալ խաղաղության մեջ։ Իսկ մեզ պատերազմի կանխատեսում ունեք դուք։ Ես կարծում եմ Հայաստանի Հանրապետության ճանաչված սահմանների վրա լայնամասշտաբ ռազմական գործողությունների ձեռնարկումը փոքրինչ այլ արկածախնդրության դաշտից է, եւ վերջո Հայաստանը մի քանի միջազգային կազմակերպություններում է ներգրաված, ունի եւ հապկը մի կողմ, նույնիսկ եթե դնենք ՄԱԿ-ի կառույցները կան, տարբեր միջազգային կառույցներ կան, եւ ուղղակի հարձակվել լայնամասշտաբ առումով Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա փոքրինչ քիչ հավանական եմ համարում, այսպես ձևակերպել։ Ես կարծում եմ, սա իհարկե տեղային մարտեր են, մենք ունենք զոհեր, չենք ասի, որ սա հարձակում չի, բայց մյուս կողմից էլ ինձ մոտ առնվազն տպավորությունը, ինչպես դա եղավ Նոյ Ղարաբաղյան պատերազմի ժամանակ, տեսեք, մի տասնամյակներ շարունակ իրենք մաշացնում էին, այսպես ասած, մեր պոտենցիալը, մենք շարունակ լսում ենք զոհեր, միջադեպեր, ունեցանք 16-ի ապրիլ, այսինքն այսպես հերթով գալիս են, միգուցե 30 տարի հետո ինքը գնա արդեն լայնամասշտաբի կամ 20 տարի կամ 10 տարի, բայց այս պահի դրությամբ ինքը հոգեբանական պատերազմ է վարում, ստեղծելով զգացողություն Հայաստանի Հանրապետության քաղաքացու համար, որ այստեղ ուղղակի ապրել, խաղաղ ապրել, երկարաժամկետ պլանավորում անել հնարավոր չէ։ Եվ այդ հոգեբանությունը փորձում ներշնչել։ Մենք այսօր առավոտյան բոլորս ամրությունով վեր ենք կացել եւ շոկի մեջ են կրկին հայտնվել։ Մեզ թվում էր, թե ձեր ասած ոմանց թվում էր, մենք չենք լսի պատերազմի մասին, բայց պատերազմը ավարտից հետո մենք ամեն օր նորից լսում ենք բախումների եւ պատերազմի մասին, եւ սա հոգեբանական պատերազմի եւ հարձակման կարեւոր կոմպոնենտ է, որը մի օր իհարկե կարող է բերել նաեւ լայնամասշտաբ պատերազմ։ Մի փոքր խոսենք աշխարհի եւ մեր դաշնակիցների արձագանքի մասին, համարժեք է։ Այս պահի դրությամբ դեռևս շատ արձագանքներ չունենք, որքանով տեղեկատվություն հասանելի է։ Շփոթական եթե նայենք վերջին շրջանում եւ սա էլ ներառյալ։ Ես կարծում եմ ոչ, որովհետեւ ամեն դեպքում, եթե դիտենք ընդհանուր արևմուտք պայմանական ասվածի համատեքստում, ես մեր արևմտյան գործընկերներին խորհրդարանական դիվանագիտության արտակներում, ինչ որ գալիս ասում էին Բաքվի հետ խաղաղության հնարավոր, ես ասում եմ, դուք ինչպես եք պատկերացնում խաղաղություն, երբ որ Ալիևը գնում է նոր գործընթացների, կամ դուք Մտովիկը պատկերացնեք խաղաղություն, եթե ասենք Հիտլերի հետ օրինակ պատկերացնեք խաղաղություն, այսինքն Ալիևին Հիտլերան ընկալում։ Իհարկե չեն ընկալում, որովհետև դա իրենց չի սպառնում եւ իրենց ֆիզիկական գոյությանը չի սպառնում։ Այս զգացողությունը, որ դու ունես քո պետության եւ քո քաղաքացու նկատմամբ, տարբերվում է։ Բայց օրինակ բերեմ, երբ
նույն ԵԽԽՎ-ին վերջին իստի ժամանակ բառացի մեջ բերեցի Ալիևի եւ Էրդողանի կնոջ խոսակցությունը, իսկապես դա լայն արձակ ստացավ եվրոպացի գործընկերների մոտ, նույնիսկ ինձ համար անսպասելի առումով շատ ավելի ընդգրկուն։ Այսինքն այո, այսինքն մարդկանց երբ որ փաստերով ներկայացնում, ուղղակի չես գնում բողոքում, չես ուղղակի ասում ես, այս մարդը սենց ասում, այս մարդը սենց ասում, որ քսա նորմալ է համարում։ Ձեր քաղաքագիր ժողովրդավարական ընկալումներով պարզվում է, որ չէ։ Ինչ վերաբերվում է Ռուսաստանի արձագանքին, մեր գործընկերների արձագանքին, ապա բնականաբար մեր ակնկալիքները հապկի տեսանկյունից շատ ավելի մեծ են։ Ռուսաստանի առումով Ռուսաստանը շարունակում է իր միջնորդական առաքելությունը, որը վարել է տասնամյակներ շարունակ տարածաշրջանում, հենց տվյալ պահին էլ փաստացի ռուսական կողմի միջնորդությամբ փորձում են հասնել հրադադարի հաստատման այս վերջին սահմանային մարտերից, տեղային մարտերից հետո։ Իսկ Ռուսաստանը, լինելով Հայաստանի Հանրապետության ռազմավարական դաշնակիցը, միևնույն ժամանակ սերտորեն աշխատում է Ադրբեջանի հետ եւ ունի միջնորդական առաքելություն, որի ուղղությամբ էլ ինքը աշխատում է տարածաշրջանում։ Դա եւ դա է թելադրում Ռուսաստանի շահը։ Բայց մենք մի կողմից հապկին ենք քննադատում, բայց հապկի գլխավոր անդամ Ռուսաստանի զորքերը արդեն այստեղ են։ Նշանակում որ հապկն էլ է այստեղ։ Դե հապկը որպես այդպեսին այստեղ չէ, իհարկե դա առանց կառույց է, բայց մենք ունենք ռազմավարական, դե մենք այդ հոդվածով չենք դիմել կռվելու, իրենց կոչ չենք կարել, եկեք ընդունենք, որ մենք այդ հոդվածով չենք դիմել, մենք ավելի շատ գնահատականների տեսանկյունից որոշակի ակնկալիքներ ունենք, որոնք այնքան էլ չարդարացան։ Բայց միևնույն ժամանակ այո, ռուս սահմանապահները այստեղ են, ռուս խաղաղապահները Արցախում են, եւ ես իսկապես կարծում եմ, եթե ոչ ռուս խաղաղապահները այնտեղ չլինեին, Արցախահայության ֆիզիկական անվտանգությունը ուղղակի հնարավոր չէր լինի այլևս պաշտպանել այդ իրավիճակում, որ արկա էր սեպտեմբերի պատերազմից հետո։ Մի այսպեսի տարակուսելի հարց եմ ուզում տալ, Հայաստանի այն ինստիտուտները, որոնք պատասխանատու են դիվանագիտության եւ անվտանգության համար, կոմպետենտ են երկրի արժեվ ծառասած մարտարավերները դիմագրավելու համար։ Պաշտպանության նախարարության մասին է խոսքը, գլխավոր շտաբի եւ արտգործ նախարարության։ Ես կդժվարանամ հստակ պատասխանել, ես հույս ունեմ, որ այն մարդիկ, որոնք ներգրաված են այդ պաշտոններում, իսկապես առաջնորդվում են հիմքում դնելով պետական շահը եւ առաջնորդվելով այդ սկզբունքներով, ես հույս ունեմ, որ համապատասխան կոմպետենտություն կա եւ դա ոչ միայն գերատեսչության ղեկավարների դեմքերով է արտահայտում, այլ նաև շատ ավելի ներքևի օղակների աշխատունին, բնական աշխատանք ունեն այս պահին մեր դեսպանատները տարբեր երկրներում։ Մենք հիմա արդյոք նախարար ունենք։ Որքանով տեղյակ եմ, պաշտոնակատար կա, ժամանակավոր այս պատրաստ։ Առաջին տեղակալ է նշանակում։ Առաջին տեղակալ, այո, որը ըստ էության այդ ֆունկցիաներն է իրագործում, թե ինչ կլինի արդեն կառավարության ձևավորումից հետո, կտեսնենք։ Տիկին Հարապետյան, շատ շնորհակալ եմ։ Իսկապես հետաքրքիր զրույց էր, հուսով եմ մոտ ապագայում կհանդիպենք։ Հուսով եմ, ողջունություն մեր երկրին։ Ողջունություն մեր երկրին։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն էր ազգային ժողովի պատգամավոր Տաթևիկ Հայրապետյանը, լավ եղեք։